Բարև բոլորին, այսօր պատրաստելու ենք շատ համեղ մրջնի բույն։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 3 հացու, մոտ 3-4 բաժակ ալյուր, քացախ, սոդա, 3 ճաշի գթալ թթվասեր, 150 գրամ շաքարավազ, փխրեցուցիչ և 100 գրամ հալեցված կարագ։ Սկսեցինք պատրաստելը։ Նախ տարայի մեջ հցնում ենք կարագը և հարիչով հարում ենք։ Հարել վերջացնելուց հետո ավելացնում ենք 3 հատ ձուն, 150 գրամ շաքարավազը և նորից լավ հարում ենք։ Լավ հարելուց հետո ավելացնում ենք թթվասերը, նաև ավելացնում ենք 1 թեթև թեյ գթալ սոդան, 1 ճաշի գթալ քացախը և 1/2 թեյ գթալ փխրեցուցիչը։ Հիմա սա նորից լավ հարում ենք։ Հարիչը այլևս մեզ պետք չի, հիմա քիչ-քիչ ավելացնում ենք ալյուրը, որպեսզի ստանանք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Սեղանին ալյուր ենք շաղ տալիս և խմորը տեղափոխում սեղանին։ Խմորը արդեն պատրաստ է, այսպես երկարացնում ենք և բաժանում 4 մասի։ Այսպես երկարացնում ենք, և տեղափոխում ենք ափսեի մեջ։ Վերջացնելուց հետո վրան ծածկում ենք, և ծածկելուց հետո 2 ժամով տեղափոխում ենք սառցախցիկ, որպեսզի սառի և քրիչով կարողանանք անցկացնել։ 2 ժամ անց կշարունակենք պատրաստելը։ Սառնարանից բերում ենք գնդերից մեկը և սկսում ենք այսպես անցկացնել քրիչով։ Այսպես մտցնում ենք ալյուրի մեջ, որպեսզի ավելի հեշտանա մեր գործը, և անցկացնում ենք քրիչով։ Քերիչով անցկացնելուց հետո ջեռոցը տաքացնում ենք 250 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց։ Շատ շուտ է երփվում, պետք է անդադ հետևենք, որպեսզի չայրվի։ Տեսեք, առաջինը արդեն թխվել է, հիմա այսպես կպատրաստեմ նաև հաջորդները և կշարունակենք։ Թխել վերջացնելուց հետո, այսպես որոնք որ մի փոքր մեծ են, այսպես ձեռքով ավելի ենք մանրացնում։ Հիմա այդպես լսնում ենք մարի մեջ և անցկացնում ենք մաղով, որպեսզի ավելով ալյուրը դուրս գա։ Եվ մաղով անցկացնելուց հետո լսնում ենք մեկ այդ տարայի մեջ։ Մաղով անցկացնելուց հետո պատրաստում ենք կրեմը։ Կրեմը պատրաստելու համար 200 գրամ կարագ կհարեմ և քիչ-քիչ կավելացնեմ եփած խփացրած կաթը։ Կրեմը արդեն պատրաստ է, մեզ նաև հարկավոր է 3 ճաշի գթալ մեղր։ Հիմա միջուկի վրա լցնում ենք մեղրը։ Լցնում ենք կրեմը,
անցնելուց հետո լավ խառնում ենք։ Լավ խառնելուց հետո վերցնում ենք այսպիսի բաժակ, այսպես թիջում ենք։ Եվ գդալի օգնությամբ իջնում ենք միջուկը։ Սեղմելուց այսպես լավ սեղմում ենք։ Եվ այսպես սկուտեղի վրա հանում ենք։ Տեսեք թե որքան գեղեցիկ է։ Մի քանի հատ անելուց հետո բաժակը նորից ենք թրջում, որպեսզի բաժակի պատերին չկպչի։ Վերջացնելուց հետո պատրաստում ենք գլազուր և այսպես զարդարում ենք մեր մրջնաբները։ Կարող եք նաև անել շաքարի փոշիով, ուղղակի շաղտած դրաները, այդպես նույնպես շատ գեղեցիկ է ստացվում։ Պատրաստել վերջացնելուց հետո տեղափոխում ենք սառնարան, որպեսզի լավ սառի և չփլվի։ Իսկ այսօրվա համար այսքանը, չեք մոռանում լայքել, բաժանորդագրվել, ստեսություն։